Գյումրեցի եք։ Հա։ Գյումրիից եք։ Ո՞նց եք ապրում, լավ է կյանքը ձեր։ Շատ լավ է, չհաշված թերությունները։ Ո՞ր թերությունները։ Ես իմ ժողովուրդը սոված է, դուք կարել եք ինձ հարցնեք, ժողովրդին տեր եղեք։ Մենք կապրենք էլի։ Բայց իշխանություններն ասում են վերջին 8 տարում 50%-ով լավ են ապրում մարդիկ։ Իշխանությանը կուտաս խոտը ուտելու, թող մեզի միս ղրկե։ Հա։ Այսինքն այնքան էլ ճիշտ չեն ասում, սուտ են ասում։ Այո, ինքն է սողը։ Միշտ կա թող խոտ ուտեն։ Դե ասում է պերաշկի ուտողները պետք է ընտրեն պերաշկի ուտողների։ Մենք պերաշկի չենք ուտել։ Ինքը թող գա, իրա քյալենք, իրան քույրասիրենք։ Հաջողություն ինձ է։ Հետևում եք քարոզարշավին։ Շատ։ Ում խոստումներն են ձեզ գրավել։ Ոչ մեկի։ Ոչ մեկի։ Ոչ մեկի։ Չեք հավատում էլ ոչ մեկին, հիասթափ։ Ինչ հավատամ, ում հավատամ։ Բայց գնալու եք ընտրության։ 8 տարեկան նստավ խաբեց, ինչ։ Խաբելով, խաբելով։ Բայց 21 թվին էլ ընտրվեց պատերազմի։ Հələ չէ, բերեք հələ առաջինը վերցնենք։ Մեր քաղաքապետը ուրդեղ է։ Ինչու համար։ Բանտում, Վարդան Ղուկասյանը։ Ինչու համար, որ իրանց այդ չի համակերպվի։ Հա։ Բայց նույն Փաշինյանը, երբ որ եկավ Վարդանանց հրապարակ, ահագին մարդ էլի հավաքվեց։ Ով էր հավաքվել, Երևանից բերավ, Երևանին տարավ։ Հա, իրա բերած մարդիկ էին։ Էբե նույն ինձ ու քեզի տեղ չտվեցին տեղ կանգնելու։ Ինքը բերավ, ինքն է տարավ։ Էլի այդպես պիտի բերե Բայց տանի։ տեսարաններ ապահովեց, մարդիկ սենց կադրում նայում էին, իրենց թվում էր Գյումրեցի։ Ուզեք ես է տեսարան ապահովեմ։ 8 անգամ մեկ ռուգը ֆրցնեմ։ Ինքը իրա կորեսպոնդենտները, իրա սամոլյոտը։ Բայց ասաց իմ մեղքը պիտի Գյումրիի առաջ քավեմ, որտեվ դե Իրա քաղե։ Ինքը լա առաջինը թող Գյումրու առաջ իրա մեղքը քաղե, հենց առաջինը այնտեղ տղա կա մահացած, որ նոր իրան պահեց Արտիկ։ Վազեր կելներ կռիշը, հետո կռիշից կբերեին վար։ Սա մուլտը, ինքը մուլտ, հա։ Գիտի ում մասին է։ Լավ գիտե, Վարտան անունը, իրա ածական անունն է Մուլտ։ Մուլտը պահեց իրան Արտիկի։ Չէ, ընկեր չէ, Փաշինյանը ընկեր ունեցել է, ինչի։ Ո՞վ է իր ընկերը։ Ես կուզեի չեղա։ Հա, անձի խաբեց, էսի չեղա։ Խաբեբա, հա, խաբեբային ընկեր չեմ եղել։ Այ ո՞րն է իր իշխանության ամենամեծ ձախողումը։ Որովհետև պտտվում է թոշակառուներին, ասում է, հենց ձեր թոշակը 10,000 բարձրացրել եմ, գնացեք լառնակա կոֆե խմեք, հետ եկեք։ Հələ թող գա ինքը 10,000-ի ինձի պատիվ տա ստեղ։ 10,000 տարամ պատիվ տալ, նայենք կրա, ինչ պիտի պատիվ տա, պերաշկի, պերաշկի, շնորհակալ եմ։ Գիտեք ինչ է, բերեք, չգիտեմ, դուք պիտի ցույց տաք, ցույց չտաք։ Ուրեմն մեր ժողովուրդը մեղք է, մեր մանավանդ Գյումրին տեսած է։ Երևանցին կուկար ստեղ առավոտ 4-ին օջեր կկայներ ուրա, մե պալշկեմ կալբաստաներ, որ երեխա նշաներ։ Ես որ Գյումրեցին պետք է երթա ձեռը տնգի ուրա, իրան փոխտան այդ 10,000 դրամը, գիտես ինչ երավ Գյումրեցուն։ Հա, Գյումրեցին միշտ բայց Հələ ինձ նկարելու տեղ է, գնացեք դոմիկները նկարեք, այդ տիպի ապրողներին Այստեղ նկարեք։ խոսք տվեց, ասեց մինչև 2031 թիվը դոմիկների հարցը կլուծենք։ Ռուսը եկավ խոստավավ 2 տարի հետո դոմիկ չի եղնի, մյուս կառավարությունը եկավ, սա 8 տարի հետո չի եղնի, սիկ եկավ, սիկ չի դեմ, вообще Լեննական մի հատ հացի խանութ даже չի սարքի ինքը։ Լեննականի համար ինչ է երե, էլի ողորմի Կարեն Կարապետյանի հորն ու մորը, այդ 23 միլիոնը բերավ, առաջի հատ կազենողը ինքն էր, չէր թողա որ Գերագույն խորհուրդը հաստատեր որ այդ 23 միլիոնը բերեին Լեննական ասֆալտեին։ Ինքը ինչ էր Լեննականը։ Մաֆիայի դեմ եմ ես պայքարել, մնացել մաֆիա չունի։ 3 գլուխ ա մնացել, ասում է, այդ էլ ինձ մանդատ տվեք, սաղին հատկացնեմ, կզսնեմ, այդ գլուխները Ես վերացնեմ։ չգիտեմ, բայց Լեննականը իրա դիմաց մաֆիա չունի։ Իրա մաֆիան հենց իրա կուսակիցներն են, որ հասկացող, չհասկացող կուսակից է դարի, բայց չգիտեն որ կանդեցին, չէ, տակից այնքան բաներ կելնի, Իրանց տակից։ Սաղ է ջահելների, ով որ իրա մոդը լսված է եմի։ Ինքը չգիտի որ աղջիկները իրանց պոզիցիան ունին, տղեկը իրանց պոզիցիան ունին, որ քանդեցինք, ինձ է որ քանդեն, շատ բան կանեն։ Բայց ես հեչ բանից ատկած չեմ լինի։ Ինչ ուզեցի, երել եմ։ Էլի բդենեմ, ինձ բան չի մնացել, մե 10 տարի ապրիմ, չապրիմ։ Որտեղ է ապրիմ, ինձ համար պիտի գործենեմ, պրտուջեմ հաս պիտի տան, մե զույգ մի շոր։ Հիմա ածն կասի է հան, մի բան արել ա, ուրեմն գա ձեզ։ Ես ինքս ես երել եմ, ինքը եթե մինչև հմ ինձ չի կդե, ինձ չի բռնե։ Իրան ինչ է մերը։ 155, 66 տարեկան եմ։ 55 տարի առաջ այնպես բան է մերը։ Ինչ ուզեցի երել եմ։ Բայց ինչ կա դրա, նենց ինտրիգային եք ասում, արդեն հետաքրքրում է ինչ եք արել, լավ, ինչ է կարևոր ասում եք։ Այդ կուկրուզնոր ինքը կուդեր ես կողնա իրանց վրա կծախեի։ Որտեղից եք կողնա։ Դաշտից։ Դաշտին կան կուկրուզ կար։ Հա, պարզ է։ Իսկ մի մեկ կուկրուզն չեն կարա ժողովուրդը ծախի որ ապրի։ Կուկաստեղ շուկա գնայ, շուկան որ նայեցիր, քեզ խապինսին կլուբնիկը 1000 դրամ է։ Լքել էլ 1000 դրամանս կլուբնիկ կդի։ 1500։ Ինչ է տարավ, հենց ինք եկավ 1000 դրամ։ Ինչ ցուցադրական շատ բաներ կարանեն են։ Ելնին կային ցուցադրական բաներ ցույց տան։ Այ մեր քաղաքապետը որ չեղներ, այս հրապարակը երբեք չէր եղնում։ Սա իրա ձեռքի աշխատանքն է, գիշերով, ցերեկով վերել է, եկեղեցին սարքեցին, մյուս եկեղեցին սարքեց, ինչ են եղել այդտեղ են։ Բայց Վարդան Ղուկասյանին թալանչու պիտակն են կպցրել եւ կոռուպցիայի քրեական Թալանչին ինքն է, հələ ժողովրդին թող հələ պատասխանի 8 միլիարդ ինչ եղավ։ Զենք եմ առել, ասում։ Այդ իրեք հատ զենքը տեսանք, որից մեծ քանակը սարքել է Հայաստանը։ Սա իրեք հատ զենքի տեսակ է սարքել, որ զենքի տեսակները։ Ու թող անեն տնեն, ստեղ զենքի գործարան կար աերոպորտը, բեսպիլոտնի սամոլյոտները կսարքին։ Հենց եկավ ղեկավարության գլուխ, այդ գործարանը փակվավ։ Ու ինչ եղավ։ Արդյունաբերություն նորմալ։ Այո, Լենինական քաղաքը տեքստիլ գործարանը սարքած էր նրա համար, որ 4 ժամ հետո ինքը ռազմական արդյունաբերություն պիտի դառնար։ Իսկ ուրը էլի իրանք իրանց Բայց ցուցադրեցին զորահանդեսին, ասին էս անդիմադիրներին ինֆարկտ ա խփելու, Վալերիանկա գնացին առան ապտեկաներից, ասին Երթան Վալերիանկա կառնին, պարտված պետությունը պիտի երթա Վալերիան կառնի, հա, ուշքի գալու համար, այո, որ ուշքի գանք։ Չէին տպավորել այդ զենքերը այսինքն։ Ինձ տեղ զենք չկա, որ տպավոր է։ Ատոմական զենք ունի, ինչ ունի։ Միջուկային զենք։ Երկու հատ իրեք հատ շուն է, հանե ցույց կու դա ռոբոտ, քել է, թող քել է։ Որ քել է ծարեն ծորերով պիտի պահե։ Էլի, որ կերտան կուկան, էլի էս Գյումրեցուն կբնին։ Իրանք դե այնտեղ Երևան կկպնին, բայց որ կուկան ստեղ արդեն ամենաճանն են։ Իրանք ամենաճանն են։ Գյումրեցին միշտ իր խոսքը ասել է։ Ուրեմն, ուրեմն հենց առաջինը իմ ցանկությունս, ինձ գյումրեցի, երևանցի, ղարաբաղցի, բոլորը հայ են։ Ապրենք, այնպես ապրենք, որ ակոնակ մարտավարի։ Մի կյանքի այդ կյանքը կոնա վայելենք, ծով չունենք, մյուսը չունենք, մյուսը չունենք, բայց ամեն դեպքում կոնա տեղում, այնպես ապրենք, որ մարդը, հնա, ինչի պիտի էլ իմ տնից սպայ մտնիմ, թե մարդ ինձ հանդիպի, թե չհանդիպի, տուն հրավիրեմ, թե չհրավիրեմ։ Իսկ այն ժամանակ Գյումրեցու տունը լիքն է եղել։ Հա, բա ինչ է։ Հիմա եթե մետեղեն պիտի հուր երթամ, 3 օր, 4 օր առաջ պիտի զանգահարեմ, ասեմ, կարելի է գալ, թե չգա։ Ինձ Գյումրեցուն վայել չէ։ Մեզի հենց առաջինը մեր սրբազանի խաթրին ինքը իրավունք չունի, ինքը այդքան չարժե։ Հենց առաջինը Փաշինյանը այդքան չարժե, որ սրբազանի խաթրին կկպնի։ Երկրորդը մեր քաղաքապետին մեզի տվեք, թե չէ շատ վատ։ կեղնի։ Շնորհակալություն։